Գլխավոր ասամբլեայի մեծարգո նախագահ Տիկնակ եւ պարոնայք Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի նստաշրջանի ընդհանուր քննարկումներին Հայաստանի վարչապետը ելույթը սկսում է Հարավային Կովկասում իրավիճակի նկարագրությամբ, ներկայացնում գոյություն ունեցող խնդիրների լուծման վերաբերյալ Երևանի տեսակետներն ու առաջարկները։ Կառավարության ղեկավարը հիշեցնում է, 1 տարի առաջ Լեռնային Ղարաբաղը ենթարկվեց ագրեսիայի, 44-օրյա պատերազմը խլեց մի քանի հազար մարդու կյանք, տեղահանվեցին Լեռնային Ղարաբաղի տասնյակ հազարավոր բնակիչներ։ Ագրեսիան ուղեկցվում էր ադրբեջանական զինված ուժերի կողմից միջազգային նորմերի բազմաթիվ կոպիտ խախտումներով, այդ թվում քաղաքացիական բնակչության եւ կենսական ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորմամբ, ռազմագերիների եւ քաղաքացիական պատանդների արտադատական մահապատիժներով, նրանց նկատմամբ իրականացված խոշտանգումներով եւ բազմաթիվ այլ փաստագրված հանցագործություններով։ Այս գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղի այն հատվածներում, որոնք հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, հայ ժողովուրդը ենթարկվել է ամբողջական էթնիկ զտման։ Ցավոք, միջազգային հանրությունը այս դեպքում եւս չկարողացավ կանխարգելել զանգվածային ոճրագործությունները։ Այսօր որևէ հայ չի ապրում եւ գործնականում չի կարող ապրել Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Վարչապետի խոսքով արյունահեղությունը Ռուսաստանի միջնորդական ջանքերի շնորհիվ հնարավոր եղավ դադարեցնել։ Նոյեմբերի 9-ին հրադադարի վերաբերյալ եռակողմ հայտարարություն ստորագրվեց։ Լեռնային Ղարաբաղում տեղակայվեցին Ռուսաստանի խաղաղապահ ուժեր, որոնք այսօր այնտեղ կայունության եւ անվտանգության ապահովման երաշխիքն են։ Վարչապետն իր ելույթում անդրադարձավ նաև Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու տեսլականին, որը նաև կառավարության 2021-26 թվականների գործունեության առանցքային դրույթներից է։ Փաշինյանի խոսքով վերջին արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում Հայաստանի ժողովուրդը կառավարությանը մանդատ է տվել իր ձևակերպմամբ այս առանցքային նպատակի ուղղությամբ շարժվելու համար։ Վարչապետը նաև նկատում է, կառավարությունն այս կարևորագույն մանդատը ստացավ այնպիսի ընտրություններում, որոնք անցկացվեցին երկրում ստեղծված ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Նիկոլ Փաշինյանն ընդգծում է, որ 2018-ի Թավշյա հեղափոխությունից հետո սա Հայաստանում տեղի ունեցած երկրորդ ընտրություններն էին, որոնք միջազգային դիտորդները գնահատել են մրցակցային, թափանցիկ եւ ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող։ Ինչպես ենք մենք պատրաստվում իրականացնել մեր երկրի ու տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու նպատակը։ Երկխոսության մեր տարածաշրջանում ցավալիորեն արկա թշնամության մթնոլորտը քայլ առ քայլ հաղթահարելու միջոցով։ Մենք գիտակցում ենք, որ ճանապարհը դժվարին եւ երկարատև է լինելու։ Այսօր էլ ցավոք գրեթե ամեն օր տեղի են ունենում իրադարձություններ, որոնց նպատակը խաղաղության օրակարգը դելեգիտիմիզացիայի ենթարկելն է։ Թշնամության մթնոլորտը ոչ միայն խորացնելը, այլև այն առավել համակարգված դարձնելը։ Հրադադարի խախտումները, Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ արվող ագրեսիվ եւ վիրավորական հայտարարությունները շարունակաբար լարում են մթնոլորտը։ Վարչապետ Փաշինյանի խոսքով խաղաղության օրակարգի դեմ ուղղված գործելակերպ է, որ ի հեճուկս նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետի Ադրբեջանը ոչ միայն մինչև օրս գերության մեջ է պահում Հայաստանի մի քանի տասնյակ քաղաքացու, այլև նրանցից շատերին շինծ ու մեղադրանքներով դատապարտել է 6-ից 20 տարվա ազատազրկման։ Կան նաև քաղաքացիներ, որոնց գերեվարված լինելու փաստը Ադրբեջանը մինչև օրս չի հաստատում, չնայած նրանց գերության մեջ լինելու մասին կան հստակ ապացույցներ։ Սա առավել անընդունելի է դառնում այն ֆոնին, որ 2020 թվականի աշնանը ադրբեջանցի օգտատերերը հրապարակել են կոնկրետ հայ զինվորների գերեվարվելու տեսանյութեր, իսկ ավելի ուշ հայտնաբերվել են այդ զինվորների գլխատված կամ գնդակահարված մարմինները։ Մեր գերիների խոշտանգումների ենթարկելու մասին անհերքելի ապացույցներ ունենք։ Թշնամության մթնոլորտի խորացման աղաղակող օրինակ է Բաքվում բացված այսպես կոչված ավարների պուրակը, որտեղ ադրբեջանցի դպրոցականներին էքսկուրսիաների են տանում դիտելու գերեվարված, սպանված կամ առնաքամ լինող հայ զինվորների մանեկենները։ Այս եւ մյուս քայլերը արվում են ի ցույց դնելու խաղաղության անհնարինությունը մեր տարածաշրջանում, բայց մենք հետևողականորեն առաջ ենք տանելու այդ օրակարգը։ Մեր տարածաշրջանի համար
խաղաղության դարաշրջան բացելու բոլոր հնարավորությունները օգտագործելով եւ նոր հնարավորություններ ստեղծելով։ Այս իմաստով Հայաստանի վարչապետը չափազանց կարևոր է համարում տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ինչի մասին նշված է նաև Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների ու Հայաստանի վարչապետի 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում։ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ այս կարևորագույն խնդրի լուծման արդյունքում տարածաշրջանի երկրները փոխկապակցված կլինեն տրանսպորտային զարկերակներով, հնարավորություն կստեղծվի տնտեսական կապերի ձևավորման համար, ինչը խաղաղ զարգացման կարևոր նախապայմաններից է։ Ճանապարհների վերաբացման թեման ուսումնասիրելիս մենք պարզեցինք, որ տարբերակներ կան, որոնք տարածաշրջանային մեկուսացման եւ թշնամության մթնոլորտի արձանագրման նպատակ ունեն, բայց կան նաեւ այնպիսի տարբերակներ, որոնք ընդգծում են տարածաշրջանային փոխկապակցվածությունը եւ թշնամության մթնոլորտի քայլ առ քայլ հաղթահարման միջոց կարող են դառնալ։ Մենք հենց այս վերջին տարբերակի կողմնակից ենք։ Եթե բացվի նաև Թուրքիան Հայաստանին կապող երկաթուղին, տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման շատ ավելի մեծ մասշտաբներ կունենա։ Հայաստանը պատրաստ է կառուցողական երկխոսության, որը վարչապետ Փաշինյանի համոզմամբ պետք է հանգեցնի տարածաշրջանում կայուն եւ հարատև խաղաղության հաստատմանը։ Այս առումով Երևանն առաջարկում է օր առաջ ավարտին հասցնել ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց վերադարձի գործընթացը։ Բացի այդ, անհրաժեշտ է նաեւ վերսկսել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խաղաղ գործընթացը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Աներկբա է, որ ուժի կիրառման միջոցով ստեղծված իրավիճակը միջազգային իրավունքի տեսանկյունից չի կարող լեգիտիմություն ստանալ։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը չի կարող կասեցվել ուժի կիրառման միջոցով եւ հակամարտությունը չի կարող լուծված համարվել ուժի կիրառման արդյունքում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը սպասում է իր արդարացի կարգավորմանը։ Դա են փաստում նաեւ համանախագահող պետությունների հայտարարությունները, որոնք ընդգծում են հայտնի սկզբունքների հիման վրա բանակցային գործընթացը վերսկսելու անհրաժեշտությունը։ Գտնում ենք նաև, որ համանախագահների միջնորդությամբ իրականացվող շփումները կողմերին հնարավորություն կտան գտնել ընդհանուր եզրեր եւ ասպարեզ բացել բազմաթիվ կնճռոտ հարցերի պատասխանները գտնելու համար։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման ու սահմանազատման մասին վարչապետ Փաշինյանն արձանագրում է, դժվար է պատկերացնել սահմանագծման գործընթացն այն պայմաններում, երբ գրեթե ամենօրյա պարբերականությամբ հայ-ադրբեջանական սահմանին հնչում են կրակոցներ եւ տեղի են ունենում տարաբնույթ սադրանքներ այն պայմաններում, երբ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները այս տարվա մայիսի 12-ին Սոտք խոզնավար հատվածում ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Այս իրավիճակից դուրս գալու համար Հայաստանն առաջարկել է հետևյալ գործողությունները։ Նշված հատվածում թե Հայաստանի, թե Ադրբեջանի զինված ուժերը հայելային ետ են քաշվում խորհրդային ժամանակներից ժառանգած սահմանագծից, այդ սահմանագծի երկայնքով տեղակայվում են միջազգային դիտորդներ եւ միջազգային հովանու ներքո մեկնարկում ենք սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները։ Մենք այս առաջարկը պատրաստ ենք կյանքի կոչել ցանկացած պահի։ Ելույթի ավարտին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հաստատում է, Հայաստանը հավատարիմ է կառուցողական եւ ներառական երկխոսությանը բոլոր գործընկերների հետ եւ պատրաստ է գործադրել բոլոր ջանքերը, նպաստելու գլոբալ այնպիսի մարտահրավերների հաղթահարմանը, ինչպիսիք են կլիմայի փոփոխությունը, COVID-19-ի համավարակը, միջազգային խաղաղության եւ անվտանգության կայուն զարգացման խնդիրները։ Վարդան Հովսեփյան, լուրեր։